Sizsiz başta neyin Amerikası canım bir fenomenal mekabin yaratmış çapması başta kadın yaratmış. Mekoden kışık meş et bir yes menaki fan karvası aşkanam teşkan ansamanın mahkeme hinaresinde yarıda çıpatsa ait var. Martı yarıda şart kişmanı yarıda. Antinist esmat ve este savaş Ժամանակ մեծ հանճարներ են որ դիմաց այդ ստանդարտ։ Շատ ուրախ եմ որ դա դինում է մեր փառատոնի սկիզբը աշխատային համերգին։ Մնացած եք ուզել որ գային ասեին ոչ նրան որտեղ այդպես մեծ երաժիշտներ հիմա անհատականություններ լավ նվագող շատ կա բայց անհատականություններ քիչ կա այսպես անհատականություն նման քիչ լինի այս պետության երաժիշտի մասին։ Ցզի Նովյուկի դես 今回初めてエレバンに来れて、とても嬉しいです。バルデスです。辻信行きね。アイスアンカムアラシナンカムハヤスタノウラハムハヤスタンガルイエベルトゥネナル。カントリアンタルマネクネラギャンクムイエゲデンマーティクステフタゴルトグメルカリネンカムチキテムアンハテネクウォーネラステフタゴルトカンギャンクムイエブルペスイラジスバイツマンゴルトメスデレンネツェル。あなた様の人生に作曲とか君の人生が変わった人がいましたか作曲と友達と、まあそうですねまあいろいろ演奏活動をしてきましてまあもちろん作曲の方も しててまあまあ何でしょう僕にとって人生はもちろんいろんな方との出会いとかもありましたし人もそうですけれどもまあ、実は2009年にバンクライバンコンクールで優勝したことによっていろんなところで演奏できて国内海外と演奏してできているので非常にこの10年間今までとちょっと変わったと思います。Իհարկե բոլոր մարդկանց կյանքում լինում են մարդիկ, ովքեր ազդում են կյանքի վրա եւ փոխում են։ Եվ հատկապես վերջին 10 տարի 2009 թվականից սկսած, երբ ես սկսեցի մասնակցել միջազգային մրցումներին, շատ տարբեր մարդկանց եմ հանդիպել, ովքեր այս կերպ թե այն կերպ իմ կյանքը փոխել են եւ ազդել են իմ կյանքի զարգացման վրա, ու այնպես որ շատ են որպեսի բոլորին թվարկեմ։ Իսկ որպես երաժիշտ, ով է եղել այն ստարտային, որ պատճառ է հանդիսացել, որ նա զբաղվի երաժշտությամբ կամ կոմպոզիտոր միգուցե, ինչպես է կապվել Դաշնամուրի հետ։ Քանի տարեկանից է սկսել նվագել, մի քիչ թող պատմի, էլի։ Պիանո հիկու հաջմետա կոտո ասմոն ստայդես, մինա, սուկարա հաջմետան դես, կատո դարենո誰のおかげでアピアノが好きになった、まあ小さい頃なので全然覚えてないですけどもとにかく自然に始めたみたいで母がおもちゃのピアノを買ってくれてそれに合わせて遊んでいたりとか CD に合わせてこう足をバタバタさせていたみたいで、まあ、そんなことを小さい頃からして遊んでいて、まあ、本格的には4歳から始めました。僕の時間は何かバウスワンについてやるボリンクスチェンヒッシュBայց փոքր ժամանակ ինձ մայրս խաղալիք դաշնամուր էր նվագել եւ սկզբում խաղ որպես ես նվագում էի նրա վրա ու հետո CD-ներ լսելով երաժշտություն լսելով նվագում ու որ հիշում եմ դա եղել է 4 տարեկանից արդեն հիշում եմ որ ես ինքս արդեն նվագում էի դաշնամուր այսինքն պատճառը այդ խաղալիք դաշնամուրն է եղել ասել դու Ռիվա պիանո օմոչանո պիանո կարա հաճում էր まあそうですねもうおもちゃのピアノで遊んでいてなんかもう自然に始めたのでもう本当にまあ覚えてないですけどとにかくそうだったみたいなはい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 はինչ գիտեր, ասենք, նույն փառատոնի մասին, Հայաստանի մասին եւ ինչ զգացմունքներ էր եւ ինչ զգացմունքներով է եկել։
えはこの、ま、音楽もするからアルメニアに来た時にアルメニアのことを何ことについて何をしましたか、とどんな気持ちでアルメニアに来ましたか。まあそうですね、まあ、僕はアルメニア今回初めてなので、どういうところかもあまりそれまでは知らなかったですけれども、まあ、やはり来てみてとても街もいいところですし、皆さんとても温かくこうして熱烈に歓迎してくださっていますし、なんでしょう、まあ本当に素晴らしいところだなと感じたので、まあ皆さんもそういう皆様に少しでも素晴らしい音楽を伝えられるように演奏したいと思います。Ես փոր հրավեր եկավ, ես այդ ժամանակ Հայաստանի մասին այդքան էլ բան չգիտեի, ու այս անգամ առաջին անգամ է, որ գալիս եմ Հայաստան, բայց ես զգացի, որ քաղաքը շատ հաճելի է, մարդիկ շատ ջերմ են, և ընդհանուր առմամբ շատ հրաշալի զգացողություններ ունեմ, և ուզում եմ գոնը թեկուս շատ փոքր շնորհակալություն հայտնել լավ երաժշտություն ձեզ պարգև բերելով. Փառատոնի հետ կապված չգիտեմ. Спросите его, пожалуйста, а в последние годы на конкурсах побеждают в основном музыканты из Юго-Восточной Азии, Японии, Китая, Корея. Европейцы отходят на второй план. Чем это объясняют? То сайкин, они покупают, покупают он как конкурс, да, еще что хитова, минава тонан, кара, тонан, а что кара китай хитодес. Сонорива わかりますか。理由は何と思いますか。でも、まあ、まあ理由というよりも実力が皆さん素晴らしいから、こうして、まあ、いろんな実績を優勝したりとかもしてると思いますし、でもまあそうですね、まあとにかく多分僕も、まあ、演奏するのがとにかく僕は大好きなので、まあまあ、優勝しようとかそういうことは考えずに、まあ、コンクールでは演奏しましたけど、多分皆さん素晴らしい方が多いからだと思います。そう、私は այդպես バチャーイムカルツコフチカև պարզապես մարդիկ, ովքեր նվագում են դաշնամուր, իրանք երկամ երաժշտությունը նվագում, իրանք սիրում են այն, ինչով իրենց զբաղվում են, հենց ինքս իմ կողմից անունից կարող եմ միայն խոսել, ասել, որ իմ համար մասնակցությունը կամ հաղթանակը այդքան կարևոր չի, ես պարզապես ուզում եմ անել այն, ինչը իմ դուրը գալիս է, ինչը ես սիրում եմ։ Դոնա կատաչի դե, դո եթե ոնգակո պենքեսումաս կա, ռենշիսումաս կա։ まあ僕はまあ楽譜が読めないので、点字の楽譜というのもあるんですけど、まあそれで勉強したものもあるんですけれども、やはり非常に時間がかかるのと、あるもの楽譜によってあるものとないもので限られてしまうので、片手ずつ録音してもらって、でこう楽譜に書いてあることも説明してもらったものをこう聞いて覚えています。հիմնականում քանի որ ես ինքս չեմ կարողանում նոտաները կարդալ, ու բացի դրանից իրոք կան բրեյլյան գրեր նոտաների, ես դրանցով եմ փորձել սովորել, բայց շատ երկար ժամանակ էր պահանջում, դրա համար նախընտրում եմ, որպեսզի հենց ձայնագրվի երաժշտությունը կամ բացատրությունը երաժշտության ձայնագրվի, ու այդ լսելով եմ ես ինքս սովորում երաժշտությունը ու նվագում։ Նոզոմի նարա, նանի աննա նոզոմի գատո ունեգայ կոտոգա արիմասկա։ まあ、とにかく今は一つ一つの、まあ、コンサートを大事にして、まあクラシック音楽まだ聞いたこと
ない方にも少しでもこう生の音楽を聴いていただいて、そんなピアニストになっていきたいなと思いますし、その言葉はっていうのは2009年に優勝したのバンクライバンコンクールでも名前でもありますバンクライバンさんがおっしゃってくださった言葉で、本当にそれが印象に残ってるので、そんな風なピアニストになって、こう世界的にも、世界的にもっともっと活躍できる歴史に残るような音楽家になっていきたいです。Բարթե ասել, բայց երևի փորձե ինչ-որ ցանկություն նշել, ուզում եմ մեկա բոլոր համերգները ամեն մեկի ամբողջին ուժը տալ եւ անգամ դասական երաժշտությունը չլսած մարդկանց ցույց տալ իսկական հենց երաժշտությունը, հենց մերկ այնպեսին ինչը կա, ինչպեսին դասական երաժշտությունը կա։ Ուզում եմ, ինչպես նաև ես 2009 թվականին մրցույթի ժամանակ, որտեղ մասնակցել եմ, այդ ժամանակ էլ էի ասել, որ ուզում եմ այնպեսի մարդ, այնպեսի երաժիշ դառնալ, ով կարողանա իր լուման ունենալ երաժշտության պատմության մեջ եւ հնարավորինս շատ մարդկանց ցույց տալ դասական երաժշտության գեղեցկությունը։